Миста Лайн, Гамов Джуж, Патмакан Ахпюрець. Սիրելի հայրենակիցներ, հաշվի առնելով, որ այսօր հայ առաքելական եկեղեցու 4 տաղավար տոներից վերջինի հաջորդ տորն է, մեռելոց է, և հաշվի առնելով, որ այս տարվա դեպքում շատ ավելի մեծ խորհուրդ ուներ, բայց կառավարությունը այդպես էլ ոչ աշխատանքային օր չերջակեց, և մեր բազմաթիվ հայրենակիցներ, ովքեր աշխատում են, այլ դժվարություն կունենան այցի գնալ շիրիմներին, ասենք ողորմի բոլոր նահատակներին, ողորմի բոլոր անցավորան։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա նիստի օրակարգը քննարկելու ժամանակ շատ ավելի խոսվեց Սյունիքում տեղի ունեցած դեպքերի հետ կապված, և դա հասկանալի էր, որովհետև դա դարձել է այլևս Հայաստանի Հանրապետության համար սովորական, և թերևս սև խորհրդանշականություն կա դրա մեջ, որ Հայաստանի անկախության հանրաքվեից 30 տարի անց, երբ որ Հոբելյան պետք է նշվեր, Հայաստանի Հանրապետությունը շարունակում է բզկտվել առանց որևէ դիմադրության, իշխանությունների կողմից առանց որևէ կտրուկ գործողությունների, և 3 այնիշոր տեղի ունեցավ Սյունիքում, դրա նախորդ դեպքերը այնիշոր տեղի ունեցան Սյունիքում, ունեն 1 պատճառ, չկար որևէ միջազգային փաստաթուղթ, որի հիման վրա ադրբեջանական միավորները, զորամիավոր լինի ոստիկանական, կարող էին հայտնվել այդ հատվածում, պարզապես այդ հատվածը գաղտագողի տրվել էր ադրբեջանցիներին։ Երկրորդ դրվագը, այլևս սկսել են Հայաստանի իշխանության բարձրագույն ներկայացուցիչները Փաշինյանի գլխավորությամբ օգտագործել ադրբեջանական տերմիններ, իսկ ԱԱՑ-ն, որ դեկտեմբերի 25-ի 2020-ի Գորիսի հատվածը օգտագործում էր լոկ Դավիթ բեկ որոտան հատված, հիմա արդեն ադրբեջանական տեղանունով է սկսել խոսել։